Գուգասեմի առաջնորդ տեր-սեպու արքեպիսկոպոս Չուլջանի նախաձեռնությամբ և օրհնությամբ իրականացվող ձեռք մեկնել եղբորդ բարեգործական ծրագիրը շարունակում է իր առաքելությունը։ Վերջերս մեկնարկած 5-րդ փուլի շրջանակներում առաջնորդանում տեղի ունեցած ծրագրի հանձնաժողովի քննարկման արդյունքում ընտրվեցին Վանաձորի վագոն տնակներում բնակվող մի քանի ընտանիքներ, ովքեր ամենայն հավանականությամբ մինչև տարեվերջ կտոնեն բնակարանամուտ։ Վստահ եմ, Աստծո օրհնությամբ մենք պիտի զորացնենք յուրաքանչյուր ընտանիքի, ապահովելով նրանց համապատասխան կենցաղային պայմաններով, հատկապես տանիքով, ովքեր պետք է կարողանան այնտեղ ծնեն, ծլարցագեն և հարսանիքներ կատարվեն, մկրտություններ պետք է կատարվեն և մարդիկ պետք է մարդավայել կենցաղավարեն։ Այս է մեր գերխնդիրը, փառք Տիրոջը, փառք Աստծուն, որ մարդիկ աջակցում են և մենք էլ կարողանում ենք իրականացնել այս առաքելությունը։ Ապրեցրու հային, որ ապրի Հայաստանը, այս կարգախոսի ներքո տեր-սեպու արքեպիսկոպոս Չուլջանի նախաձեռնությունը նպատակ ունի համախմբել բոլորին մեկ խնդրի շուրջ և լուծել այն։ Ինչպես արքեպիսկոպոս Չուլջանն է ասում, բոլորիս պատասխանատվությունն ու պարտականությունն է դեր կանգնել անտունին, խեղճին, կարիքավորին։ Մենք պարտավորություն ունենք այն երկրի ու ժողովրդի հանդեպ, որտեղ ապրում ու վաստակում ենք։ Սա է մեր պատիվն ու արժանապատվությունը։ Ձեռք մեկնել եղբորդ ծրագրի շրջանակներում Վանաձորի քահանաները տնայիս կատարեցին բնակարան ստանալու թեկնածու Մխիթարյանների տուն։ Ընտանիքի մայրը Լիլիթը փոքր տնակում խնամում է 6 երեխայի, տան հայրը վերջերս է մահացել և ընտանիքի սոցիալական վիճակը ավելի է վատացել։ Ընտանիքի ֆինանսական միակ աղբյուրը պետության կողմից տրվող նպաստն ու թոշակն է։ Ես չեմ կարան երեխանցը նայող չունեմ, որ երեխեքիս նայեն, կամ մանկապարտեզ հաճախեն, մի տեղ աշխատեն, երեխեքը ունենան իրանց տեղն ու ես մի տեղ աշխատեմ։ Ձեռք մեկնիր եղբորդ ծրագրի հերթական փուլով նախատեսում է բնակարան գնել Մխիթարյանների համար։ Գուգարասեմի առաջնորդը կոչ է անում համայն հայությանը և հատկապես վանաձորցիներին համախմբել և օգնել այս բազմազավակ ընտանիքին։ Ձեռք մեկնելով այսպիսի մանուկներին, աջակցելով մեր փոքրիկ նվիրատվությամբ, իրապես Աստծո առաջ ողորմության արժանի պիտի լինենք, չէ՞ որ ամեն մեկի սպարքն է կանգնած լինել մեր ընտանիքների, մեր քույրերի, եղբայրների կողքին, ովքեր ունեն մեր աջակցության կարիքը։ Գուգարասեմի ձեռք մեկնիր եղբորդ բարեգործական ծրագիրը դիմում է Վանաձորի քաղաքացիներին հնարավորությունների սահմաններում օգնության ձեռք մեկնելու այս ընտանիքին, ծրտաշունչ ձմռանը կարկատան վագոն տնակից դուրս գալու և սեփական տանիք ունենալու համար։ Մխիթարյանների ընտանիքի համար բնակարան գնելու ծրագրին օգնել ցանկացողները կարող են դիմել Գուգարասեմի առաջնորդան կամ զանգահարել նշված հեռախոսահամարներով։ Հաչեմատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։